Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն անպայման դիտեք, մինչև շատ կարևոր է, ամբողջ երկիրը մտածում է հիմա սրա մասին, որ հնարավոր է օրեր անց, ամիսներ անց, չի հայտարարվել դեռ կոնկրետ ժամկետ, բայց բացվեն սահմանները, ադրբեջանցները գան։ Վախենալու ոչինչ չկա։ Այդ որ ասում են, սա ադրբեջանցիք կգան, կլցվեն, էս կանեն, են կանեն, ինչ պետք է անեն ադրբեջանցները։ Անզեն ադրբեջանցին գալու է, մինչև վերջ ադրբեջանցուն ստուգելու են ու մտցնեն Հայաստան։ Եթե այդ ադրբեջանցին Հայաստանի ներսում ինչ որ թուրք հայերի հետ ինչ որ բան չանի, հաստատ ինքը սահման մտնելուց ոչ մի բան չի կարողանալու կազմակերպել։ Այսինքն ինչ անեն, անելու են ներսից կազմակերպելով այդ ամենիչը։ Ինչպես օրինակ բանակի մասին ինֆորմացիան բանակում ծառայող պայմանագրայինները վաճառում էին ադրբեջանցներին կոպեկներով։ Հիմա խնդիրը փողը չի, $100 կլինի, թե $1000 կլինի, պատիժը չի մեղմացնում, հանցանքը չի մեղմացնում, այլ մենք էս ամեն ինչը արձանագրում ենք որպես պետական դավաճանություն։ Հիմա ասում են ադրբեջանցին կգա էս կանի, ինչ պետք է անի ադրբեջանցի, ԱԾ-ն տեղում, ոստիկանությունը տեղում, բանակը տեղում, եթե այդ ադրբեջանցին չգա ու ինչ-որ հայի հետ մեր դեմ բան չպլանավորի, ադրբեջանցին անզեն մտնելու Հայաստան։ Ոչ մի բան չի կարողանալու անել, եթե մենք թույլ չտանք, իսկ մենք թույլ չենք տալու են թուրք հայերը, ովքեր որ կգնան ադրբեջանցների հետ պայմանավորվածությունների ընդդեմ Հայաստանի Հանրապետության, իրենց կգտնենք և թող մահապատիժը մտցնեն, գնդակահարեն, ինչ ուզում են թողանեն, ես երկրից պետք է վերանա դավաճանությունը։ Եթե մի բան վերաբերվում է վարչապետին, օրինակ վարչապետը գնացել է ինչ-որ երկիր, հայերը գնում են այդ մեր վարչապետի դեմ, բողոքում են, հայհոյում են, հարցակվում են թիկնապահների վրա, մի խոսքով սարկում են, մի խայտառակ իրավիճակ, ու սրանից ոչ մի հայ իրան լավ չի զգալու։ Դուք եթեք, մենք ունենք խնդիր լուծելու ենք Հայաստանի ներսում, մենք մեր վարչապետին, մենք մեր ընդդիմադիր գործչի, մեր հային դրսում չենք խայտառակելու, չէ՞ որ այդ վարչապետը քո դեմքն է, ինքը ներկայացնում է ամբողջ հայ ժողովրդին, ասում ես Փաշինյան, պատկերացնում ես հայ ժողովուրդ, ասում ես Պուտին, պատկերացնում ես ռուս ժողովուրդ, բայց այսօր եթե դու քո դեմքին հայոյում ես, ուրեմն դու քեզ ես հայոյում, դրսում մենք հարց չունենք լուծելու։ Ու հիմնականում էս են մարդկանց շարքերն են մտնում, որ ասում են մեկը հողերը ծախած էր, ինչի մենք էլ կողքից փող չաշխատեինք, ադրբեջանցներին չտայինք ինֆորմացիա, մենակ փող ենք աշխատել, հաստատ դրանից վնաս չենք տվել պետությանը։ Դու միշտ էլ աշխատելու ես ադրբեջանցու հետ, ու դու են մարդն ես, ով որ առաջինն է ասում, որ ադրբեջանցիք եկան, էսա տեսեք ինչ է կատարվելու, ադրբեջանցիք եկան, ոչ մի բան էլ չի կատարվելու, եթե մենք թույլ չտանք։ Ազգային անվտանգության ծառայություն կա, հատուկ ծառայություններ կան, աշխատում են մարդիկ, ադրբեջանցին գալու է, խելոք գնա իրա Նախիջևանը։ Եթե մեկը մտածում է, որ ադրբեջանցին առանց զենք Հայաստանում գտնվելով գալու է և հայերի դեմ ինչ-որ բան է անելու, ուրեմն ինքը չի պատկերացնում, որ ինչա կատարվել։ Հա, հաղթել է Ադրբեջանը, բայց դեռ 90-ականների, 80-ականների այդ սարսափը իրենց աչքի առջև է, ովքեր որ ապրել են այդ տարիներին գիտեն, եւ այդ ադրբեջանցին, որ գա Հայաստան, ինքը վախենալու է, վախենալու է, որովհետեւ Բաքվում իրենց երկրի ղեկավարը նստած հայերին վիրավորում, հայոյում է, եւ այդ ադրբեջանցին վախենալով է մտնելու Հայաստան, որ մտածում է, թե հայերը Ալիևի վրեժը իրենից կհանեն։ Հայերը ոչ մեկին չեն սպանելու Հայաստանում, ոչ մեկին չեն դիպչելու Հայաստանում, բայց կա մեկ բայց, մենք վտանգ ենք տեսնում, որ կարող են ադրբեջանցները Հայաստանի ներսում աշխատել որոշ ազգի դավաճան հայերի հետ ի վնաս Հայաստանի Հանրապետության։ Եվ այսպես ուշադրություն, ինչպես տեղյակ ենք վերջերս, դաժան ծեծե տեղի ունեցել հայերի և չեչենների միջև, այսպես է ներկայացրել ողջ լրատվականները, պարզվում է, որ այստեղ մի փոքր թուրիմացություն է եղել, ծեծը հայերի ու չեչենների միջև հենց այնպես չի եղել, որ հա մենք հայ ենք, դուք չեչեն, ուրեմն պետք է թշնամական լինենք։ Ընդհակառակը հայերի և չեչենների հարաբերությունները Ռուսաստանի Դաշնությունում շատ լավ են, պարզվում է, որ ադրբեջանցներ կան, որոնք չեն ցանկացել իրենց անունները շոշափվի այստեղ, բայց իրենք լրջագույն մասնակցություն են ունեցել այս ամեն ինչին և կազմակերպել են այս ամեն ինչը։ Չեչենները չեն իմացել, որ գնալու են կռվեն հայերի հետ, և տեղի ունեցել թյուրիմացություն։ Չեչենների և հայերի միջև այդ բախումը կարելի է որակել որպես
բախում ադրբեջանցների եւ հայերի միջեւ։ Ուղղակի ես այն դեպքն է, որ ադրբեջանցները այնքան դուրս էին եկել հայերի դեմ աջ ու ձախ գործողություններ էին անում։ Ռուսաստանի իշխանությունը ադրբեջանցներին ասաց՝ գլուխներդ կջարդենք, կվերցնենք, կշպրտենք, կգնաք ձեր Ադրբեջանը, սրանք արդեն բաց է այդ գործողություններ։ Բնականաբար չեն կարողանում կազմակերպել, անցնում են երկրորդ ձեռքի օգնությանը, սրան նրան խնդրում են, աղաչում են, որ գնան իրանց հարցերը լուծեն, սխալ ներկայացնում են հարցերը, ու դառնում է այսպիսի մի բան, որ տեսեք, չեչենները եւ հայերը կռվել են, հիմա այդ մարդիկ, ովքեր որ չեչեններն են, հայերն են, գնացել գտել են այդ ադրբեջանցներին ու դրանց սատկացրել են։ Քրեական հեղինակություններ են խառնվել գործին, թե չեչեն, թե ռուս, թե հայ։ Հիմա ուզում են պարզել այդ ամեն ինչ ինչից սկսեց, ով էր մեղավորը, պարզում են գալիս է այն եզրակացությանը, որ այս ադրբեջանցները հենց այդ նպատակով, որ իրենք չեն կարող ինչ-որ բաներ անել, որովհետև աչքի են եկել, կազմակերպում են չեչենների ձեռքով, չեչեններն էլ այդ ադրբեջանցներին բռնում են եւ վերջը արդեն պարզ է։ Այսինքն ստացվում մի բան, որ Ռուսաստանի Դաշնությունում սրանց իշխանությունները լավ վախացրել են, որ սրանք իրեն ձեռքերը կապել են, որ իրենք էլ ոչ մի բան հայերի դեմ չեն կարող անել ու դա մարսեն, փրփուրներից կախվող ադրբեջանցներին էլ բռնում են, հետևաբար ադրբեջանցները էլ ինչ ուզենան չեն կարող անել, իրենք պատժվելու են միևնույն է, ու պատժվեցին ժամանակին հայկական ծիրանների դեմ դուրս եկան, որ փակեցին շուկաները, որտեղ իրենք էին տերերը, որ բերեն ծիրանը ու թողնեն փչանա, շուկա չթողնեն մտնեն, հայերը գնացին ամբողջ ծիրանը իրենք իրենցով առան տարան։ Ու այսպիսի դեպքեր, որոնք կատարվում էին հայերի դեմ, այնտեղ ծեծ ու ջարդ, քրեական հեղինակություններ, քրեական հարցեր, վտանգավոր իրավիճակ, դանակահարություն եւ այլն, այսպիսի ծանր դեպքեր հայերի ու ադրբեջանցների միջեւ Մոսկվայում, այս ամեն ինչը երբեք հայերը կազմակերպված չեն եղել, ինչ արել են ադրբեջանցները, ինչ արել են Բաքվի հրամանով, այնպես չի, որ Ռուսաստանում ապրող ադրբեջանցին պետքա չքնի եւ մտածի, որ վաղը արթնանամ, ինչ փորձանք սարքեմ հայերի գլխին ու ես էլ ընկնեմ փորձանքի մեջ։ Բաքվից գալիս էր կոնկրետ հրամաններ, որոնք պետք է ադրբեջանցները պահեին, կային նպատակներ, որոնք պետք է կատարվեր, եւ դրա համար Բաքվի իշխանությունները մեծ գումարներ էին ծախսում։ Իրենք դրա համար տվել են ամեն ինչ, տվել են մեծ փողեր, որպեսզի ստանան այդ արդյունքը, այդ հարցակումները, բայց այդ հարցակումները իրականում որևէ էֆեկտ չի տվել։ Ամեն հարցակումից հետո ադրբեջանցները ավելի շատ են տուժել, հարյուրավոր ադրբեջանցների հենց Պուտինի հրամանով դուրս են շպրտել Ռուսաստանի Դաշնությունից եւ նրանց